Ողջույն, եթերում հարցազրույցն է, զրուցակիցս Ֆանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի տնօրեն Կարեն Ծառուկյանն է։ Բարև ձեզ։ Բարև։ Շնորհակալ եմ պարոն Ծառուկյան հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ծառուկյան, Հայաստանում, եթե հնարավոր է վիճակագրական պատկերով կասեք, ինչպիսին է ուռուցքային հիվանդությունների ցուցանիշը։ Իհարկե, նախ երևի թե տարանջատենք ուռուցքային հիվանդությունների մեջ չարորակ եւ բավարար գոյացումները եւ այսօր երևի թե խոսենք չարորակ հիվանդություններից։ Ինչի համար, որովհետև բավարար հիվանդությունների հարցը կարծեք թե ավելի լուծելի է, բավարար հիվանդություններին բնորոշ է տեղային աճ եւ այդ հիվանդությունները հիմնականում խնդրահարույց չեն, վիրահատական բուժմամբ այդ հարցը լուծելի է։ Չարորակ հիվանդությունների դեպքում այլ է խնդիրը, քանի որ ուռուցքային հիվանդությունը բացի տեղային աճից բնորոշվում է նաեւ այլ օրգաններ աճելու գործընթացով, ինչպես նաեւ այլ օրգան համակարգեր տարածումով։ Ինչպիսին է վիճակագրությունը Հայաստանում։ Տեսեք, մենք տարեկան ունենում ենք շուրջ 10,000 առաջնային հայտնաբերված դեպք։ Եվ եթե մենք ուսումնասիրում ենք վիճակագրությունը, ես չեմ ուզի բնավ այդ տվյալները վախեցնեն, բայց վերջին տարիներին մենք տարեցտարի ամրագրում ենք գրանցված առաջնային գրանցված հիվանդների թվի աճ։ Եվ այդ հարցը բնականաբար մշտապես ուռուցքաբանների ուշադրության կենտրոնում է, թե ինչու է այդ աճը արձանագրվում։ Աճը դիմելիությամբ է պայմանավորված ձեր գնահատմամբ, թե ուղղակի հիվանդություններն ավելի արագ են սկսել զարգանալ կամ տարածվել։ Առաջին հերթին դա պայմանավորված է դիմելիությամբ։ Բնականաբար դիմելիության դեպքում ունենում ենք վաղ գրանցում հիվանդության, սակայն սա միայն դրականորեն է անդրադառնում բուժման արդյունքների վրա։ Այսինքն, եթե մենք դիտարկենք տարեցտարի վաղ փուլերի քասկեղի ընդհանուր չափաբաժինը սկսել է աճ գրանցվել ուշացած փուլերի համեմատությամբ։ Եվ մեկ կարևոր պատճառ ևս ունենք, դա կյանքի միջին տևողության ավելացումն է։ Ընդհանուր առմամբ, գիտեք, 60 տարեկանից բարձր տարիքում արդեն մարդկանց իմուն համակարգի ընկճվածության, այդ գենետիկական փոփոխություններ, մուտացիաներ, ինչու՞ չէ նաև այդ քասկեղի առաջացումը զսպող մեխանիզմների ընկճվածություն կարող է աստիճանաբար լինել եւ բարձր տարիքում ավելի մեծ հավանականություն կա քասկեղի ձևավորման։ Եվ այս դեպքում կարծեք թե մենք պարադոքս ունենք, այսինքն մի կողմից առողջապահական նվաճումները հնարավորություն են տալիս բուժել բազմաթիվ հիվանդություններ, այդ թվում քասկեղ, եւ մենք ունենում ենք կյանքի տևողության ավելացում եւ այդ կյանքի տևողության ավելացման արդյունքում կարող է մարդը հիվանդանալ նոր քասկեղային հիվանդությամբ։ Սա երիտասարդ հիվանդություն չէ, փաստորեն։ Ավելի շատ վիճակագրության առումով երիտասարդների մոտ չի հանդիպում, կամ միջին տարիքի տարբեր են տեսակները կախված օրգան պատկանելիությունից եւ մի շարք առանձնահատկություններից, երիտասարդների մոտ ցավոք եւս դիտվում է քասկեղ, սակայն տարիքին զուգընթաց մեծամասամբ հավանականությունը մեծանում է։ Այսօր ուռուցքային հիվանդությունը որքանով է համարվում ճակերտներում դատավճիռ։ Չէ, ուզի ուռուցքային հիվանդությունը համարել դատավճիռ, որովհետև հատկապես վաղ փուլերում մենք ունենք առողջացման շատ մեծ հավանականություն եւ ընդ որում այդ առողջացումը հիմնականում ուղեկցվում է կյանքի որակի պահպանումով։ Եվ մեր շրջապատում տասնյակ հազարներով են մարդիկ մեր բնակչության մեջ, ովքեր որ արդեն հաղթահարել են քասկեղը եւ առողջացած փուլում են, առողջացման փուլում են։ Եվ տեսեք, միևնույն ժամանակ կան բազմաթիվ հիվանդություններ, որոնք քասկեղային չեն, բայց որոնց ծանր դեպքերում բուժման արդյունքները եւս գոհացնող չեն։ Նույն օրինակ ծանր շաքարային դիաբետ, գլխուղեղի կաթված, սիրտանոթային հիվանդություններ, քասկեղի ծանր փուլերը եւս դեռևս անհանգստացնող կարգավիճակում են, բայց եթե հաշվի առնենք, որ սկզբնական փուլերում մենք հասնում ենք առողջացման, ուրեմն կարծում եմ տեղին չի դատավճիռ տերմինը օգտագործել է։ Դատավճիռը երբ ունենք վաղ փուլ եւ բուժման ձգձգման ինչ-ինչ պատճառներով վաղ փուլի բաց թողում կարող ենք ունենալ եւ բուժումը սկսել ուշացած Պարոն Ծառուկյան, իսկ դիմելիության տեսանկյունից վերջին տարիներին մարդիկ առաջնային փուլում են ավելի հաճախ դիմում արդեն բժշկական օգնության, թե մենք նախորդ տարբեր զրույցներում էլ բժիշկները բարբերաբար ասում են, որ մարդիկ մինչև հայկական խոսք կա, մինչև դանակավորսկորին չի հասնում, չեն դիմում բժշկի եւ երբեմն լինում է արդեն վերջնական փուլում նոր հայտնաբերում են, որ իրենց մոտ կա քաղցկեղ։ Ինչպիսին է վիճակագրությունը վերջին տարիների տվյալներով։ Միանշանակ ակնառու դրական փոփոխություններ մենք ունենք այդ առումով։ Նպաստող գործոնները բազմաթիվ են, նախ իրազեկման աշխատանքները,
եւ առողջապահական համակարգի եւ բուժկենտրոնների հանդեպ բնակչության վստահությունը իրապես աճել է, նույն քաղցկեղ ախտորոշման հանդեպ մարդկանց տեղեկատվությունը բավականին բարձր է եւ մարդիկ տեղյակ են, որ քաղցկեղ ախտորոշումից պետք չէ վախենալ, այլ պետք է վախենալ նրա ուշացած փուլերից։ Եվ առողջության համընդհանուր ապահովագրությունը եւս վստահ եմ, որ նպաստում է այս դիմելիությանը եւ տարեց տարի մենք այդ արդյունավետությունը կտեսնենք։ Գնահատելու եթե լինենք մահացության դեպքերն են այսօր ավելի շատ, գերակշիռ թե բուժման։ Չէ, միանշանակ բուժման, բարեբախտաբար բուժման եւ ինչպես ես նշեցի, տասնյակ հազարներով են մարդիկ, ովքեր որ առողջացած են քաղցկեղից։ Այստեղ ուղղակի տպավորությունը կարող է լինել, քանի որ որքան էլ մենք տեղեկացնում ենք մարդկանց իրենց ախտորոշման մասին, սակայն քաղցկեղ ախտարած մարդկանց համար շատ հեշտ չէ իրենց հիվանդությունից խոսելը եւ ավելի շատ բնակչության ոլորտում պատտվում են խոսակցությունները, որոնք որ վերաբերվում են չհաջողված դեպքերին։ Չհաջողվածի նկատի ունեմ այն դեպքերը, որոնց դեպքում որ բուժման արդյունավետությունը գոհացնող չի եղել կամ ժամանակավոր բնույթ է կրել։ Որքանով են հասանելի ժամանակակից մեթոդները Հայաստանում բուժման։ Ժամանակակից մեթոդները բուժման միանշանակ հասանելի են, այստեղ խոսքը նախ պետք է տարանջատել, խոսքը տեխնիկական հասանելիության մասին է, թե ֆինանսական հասանելիության մասին է։ Տեխնիկական հասանելիությունով, եթե մենք դիտարկենք, ընդհանուր առմամբ բուժումը կարելի է բաժանել 3 բաղադրամասի, դա վիրահատական եղանակներն են, ճառագայթային բուժումն է եւ տեղորայքային բուժումը։ Բարեբախտաբար մեր ռուսկաբանության ոլորտով զբաղվող բուժում հիմնարկները ապահովված են այնպիսի սարքավորումներով եւ այնպիսի հնարավորություններ, որ այդ միջազգային զարգացումներից մենք եւս անմասն չենք։ Առավել եւս որ ներկայումս քաղցկեղի դեմ պայքարը ամբողջ աշխարհում սահմաններ չունի եւ ձևավորված է մի հարթակ, որտեղ որ մեկտեղված են բոլոր ժամանակակից արդյունավետ բուժման ուղեցույցները եւ մենք եւս մեր ամենօրյա աշխատանքում շարժվում ենք այդ միջազգային ուղեցույցներով, որը որ մեր ամենօրյա գործելակարգն է։ Ի վերջո դեղամիջոց կա աշխարհում կամ կհայտնաբերվի մի օր դեղամիջոց, որ կբուժի այս հիվանդությունը։ Գիտեք, քաղցկեղային ու ընդհանրապես չարորակ հիվանդությունները այնքան տարբեր բնույթ են, այսինքն նույնիսկ նույն օրգան պատկանելիության չարորակ հիվանդությունը կախված իր ռեցեպտորային կազմից, կախված իր հյուսվածաբանական կառուցվածքից, կախված մոլեկուլյար այդ գենետիկական փոփոխություններից, իրենք խիստ տարբեր հատկանիշներ ունեն, զարգացման խիստ տարբեր մեխանիզմներ ունեն, խիստ տարբեր զգայունություններ ունեն տարբեր պրեպարատների հանդեպ եւ ստեղծվի մեկ ունիվերսալ պրեպարատ, որը որ կազդի բոլոր քաղցկեղային հիվանդությունների վրա, կարծում եմ դա իրատեսական չէ, այստեղ ուղղակի նոր ստեղծված պրեպարատները իրենք լրացնում են նախորդներին եւ մենք ստանում ենք վիճակագրորեն հավաստի ավելի գոհացնող տվյալներ։ Կարծում եմ քաղցկեղային բուժման մեջ երևի թե հաղթական շրջադարձ կլինի, երբ որ մենք հասնենք հիվանդների զգալի զանգվածին վաղ փուլում ախտորոշմանը։ Չգիտեմ վիճակագրությունն ինչպիսին կլինի, բայց երբեմն մենք լսում ենք կամ առավել հաճախ լսում ենք, որ երբ որ մարդու մոտ ախտորոշվում է նման հիվանդություն, իրենք նախընտրում են, եթե հնարավորություններ իհարկե ունեն, բուժում իրականացնելու արտասահմանում։ Նախկինում նման փորձեր շատ են եղել։ Հիմա ինչպիսին է վիճակագրությունը, մարդիկ վստահում են այստեղի բժշկությանը այս առումով, թե ելի շարունակում են գերակշիռ մաս կազմել արտասահման մեկնել ցանկացողները։ Դեք ես կարծում եմ այդ մոտեցումը արդեն բավականին փոխված է, որովհետև բնակիչները եւս տեղեկացված են, որ քաղցկեղի դեմ պայքարը ինքուղեցույցային է եւ այդ ուղեցույցները թե Հայաստանում, թե արտերկրում նմանատիպ են եւ այդ ուղեցույցների պահանջները պահպանելը եւս դժվար քայլ չէ եւ հասանելի է Հայաստանի Հանրապետությունում։ Ի վերջո մեր արտերկրի գործընկերները եւս պատրաստական են եւ ցանկացած նորույթ մենք շատ արագ ներդնում ենք մեր կլինիկայում եւ այդ բաց չի մնում որևէ փուլում, որ հայաստանյան բժշկությունը, հայաստանյան ռուսկաբանության դեմ պայքարը տարբերվի արտերկրյա հնարավորություններից։ Գուցե մասնագետների վստահելու խնդիրն է։ Ոչ, կարծում եմ մեր հանրապետությունը
համալրված է պատշաճ ուռուցքաբաններով եւ եթե ավելի ճիշտ կլինի այս հարցին բաժին անդրադառնալ, որ ավելի ճշգրիտ լինի եւ ավելի պատկերավոր լինի պատասխանը։ Մասնավորապես օրինակ վիրաբույժություն առումով, հա, ինչ հնարավորություններ ունենք մենք եւ վերջին տարիներին ինչ զարգացումներ են գրանցել։ Տեսեք, նախկին մեծածավալ հաշմող վիրահատություններին ներկայումս արդեն փոխարինում են օրգանապահպան, ավելի ճշգրիտ, ավելի թիրախավորված բուժումները։ Տեսեք, օրինակ ախտորոշիչ ռադիոլոգիական հետազոտությունները մեզ հնարավորություն են տալիս կատարել 3D մոդելավորումներ, հստակ պատկերացնել ուռուցքային process-ի եզրերը, կատարել ճշգրիտ վիրահատություններ, պահպանել օրգանը, պահպանել կյանքի որակը, եւ գիտեք, այնպես չի, որ այդ օրգանապահպան վիրահատությունները իրենք ավելի թեթև են, քան օրգան հեռացնող մեծածավալ, ոչ, դրանք երբեմն շատ ավելի բարդ բնույթ են կրում, բայց պատկերացրեք այդ պրոֆեսիոնալիզմը, այդ ունակությունները հայաստանյան վիրաբույժները չունեն։ Եթե որևէ նոր մեթոդ է ներդրվում որևէ երկրում, դա հասանելի է բոլորին եւ այդ վերապատրաստումների համար նույնպես միջազգային ուռուցքաբանական ոլորտը բաց է։ Եվ նաեւ շարունակեմ, եւ նաեւ ներկայումս շատ մեծ դեր ունեն տարբեր վիծոսարկավորումներով այդ էնդոսկոպիկ եւ լապարասկոպիկ վիրահատությունները, որոնք որ ի տարբերություն նախկին վիճակների հնարավորություն են տալիս երբեմն հայտնաբերել այն գոյացությունները, որոնք անզեն աչքով տեսանելի չէին, բազմաթիվ անգամ մեծացնելով եւ ավելի պատկերավոր դարձնելով։ Պարոն Ծառուկյան, լինում են դեպքեր պրակտիկայում, երբ հիվանդներին տրվում է ավելորդ քիմիոթերապիա։ Ընդհանրապես ավելորդ որևէ բուժում չի տրվում, բնականաբար, եւ գիտեք, ուռուցքային գործունեությունում կա դումրբորդ հասկացողություն, երբ որքան էլ բժիշկը պրոֆեսիոնալ է, որքան էլ բաժանմունքը փորձառու է, սակայն յուրաքանչյուր դեպք բուժումից առաջ ներկայացվում է հատուկ ուռուցքաբանական խմբին, որը իր մեջ ներառում է վիրաբույժ, քիմիոթերապևտ, ճառագայթաբան, հյուսվածքաբան եւ ախտորոշիչ մասնագետ, եւ այդ հանձնաժողովը պատասխանատվություն է կրում այդ բուժման սխեմայի որոշման համար։ Այսինքն այստեղ մենք բացառում ենք սխալ բուժման, դա կամ ավելորդ քիմիոթերապիայի կուրսը, առավել եւս ավելորդ ոչ միայն քիմիոթերապիա, այլ ցանկացած թերապիայի ուղղությամբ։ Ավելին, մենք երբեմն նախկինում ելնելով հիվանդի տարիքից, բազմաթիվ ուղեկցող հիվանդություններից, երբեմն ձեռնպահ էինք մնում որևէ ագրեսիվ բուժումից, բայց ներկայումս, ինչպես նշեցի, քանի որ կյանքի միջին տևողությունը մեծացել է եւ արդեն բազմաթիվ են տարեց հիվանդները, ում մոտ որ հայտնաբերվում է քասկեղային հիվանդություն, արդեն եւ եթե բժշկության եւ ուռուցքաբանության մեջ նոր ճյուղեր են զարգացել, դա օնկոկարդիոլոգիա, օնկոնեֆրոլոգիա կամ օնկոհերոնտոլոգիա, այսինքն օնկոլոգիական մոտեցումները տարբեր ուղեկցող հիվանդությունների եւ տարեց մարդկանց մոտ, որովհետեւ վիճակագրությունը ցույց է տալիս, որ մենք շատ դեպքերում նահանջելու կամ ռիսկի գնալու հիմնավորումներ չունենք եւ այս դեպքում յուրաքանչյուր դեպքի համար ճշգրիտ որոշվում է որքանով է ռիսկային բուժումը եւ արդյոք ավելի գերադասելի չի գնալ այդ ռիսկին եւ հաղթահարել հիվանդությունը։ Իսկ Հայաստանում կան ուռուցքային բուժման որակի վերահսկման մեխանիզմներ։ Կա ուռուցքային հիվանդությունների գրանցման բազա, այդ տվյալները մշտապես վերահսկվում են մի քանի տեսչության կողմից, բայց ամենակարևոր վերահսկման օղակը, ինչպես ասեցի, դա այդ դումրբորդի գաղափարն է, որպեսզի այդ վերահսկումը լինի ոչ թե բուժման ավարտից հետո, այլ մինչ բուժումը սկսել է։ Սկրինինգային ծրագրերին կանք Հայաստանում, որքանով են սրանք հասանելի ծրագրեր։ Այո, շատ ցանկալի կլներ յուրաքանչյուր օրգան համակարգի համար կիրառվեր սկրինինգային ծրագրեր, բայց սկրինինգային ծրագրերը ունեն իրենց պահանջները։ Իրենք պետք է լինեն հասանելի, իրենք պետք է ունենան տեղեկատվական բարձր արժեք։ Իրենք պետք է լինեն ոչ վնասակար, եւ եթե իմենք բերում այս ամբողջը, ցավոք քիչ օրգանների դեպքում է, որ այդ սկրինինգային ծրագրերը հասանելի են։ Հայաստանում իրենց նախնական փուլը անցան եւ հիմա հաջողությամբ մեկնարկում են կրծքագեղձի քասկեղի ախտորոշման ուղղված սկրինինգային ծրագիրը, արգանդի վզիկի քասկեղի հայտնաբերման ուղղված եւ հաստաղու եւ ուղիղ աղու քասկեղի հայտնաբերման ուղղված սկրինինգային ծրագրերը։ Բայց գիտեք, մինչ սկրինինգային ծրագրերը մենք եւս շատ մի կարեւոր բաց ունենք, դա դիմելիության ուշացումն է։
Սկրինինգային ծրագրեր իրենք միտված են հայտնաբերելու քաղցկեղային հիվանդությունները թվայցար առողջ մարդկանց մոտ, ովքեր որ չունեն գանգատներ, բայց մենք ներկայումս ունենք շատ մեծ խնդիր, երբ որ գանգատների առկայության պարագայում մենք ունենք ուշ դիմելիություն։ Բայց դա ո՞րն է պատճառը, անտեղյակությունն է, վախն է, ֆինանսական միջոցները։ Գիտեք, բոլորը միասին իհարկե ընդհանուր վերցրած վիճակագրորեն մենք ունենք դրական, էական դրական տեղաշարժ, ֆինանսական միջոցների առումով, այո, առողջության համընդհանուր ապահովությունը եւս բավականին ընդլայնում է այդ հնարավորությունները եւ հուսանք, որ արդյունքներ մեր համար տեսանելի կլինեն, բայց երևի թե վախի զգացումը նույնպես առաջին հորիզոնականներում է, ինչի համար, որովհետեւ մարդկանց մոտ կա վախի զգացում ինչ որ մի բան հայտնաբերելու առումով, բայց դա շատ կարևոր հանգամանք է, որ պետք է վախենալ ուշացումից, այլ ոչ թե հայտնաբերումից։ Եվ նորից եմ ես ուզում ասեմ, որ քաղցկեղ ախտորոշման դեպքում, հատկապես սկզբնական փուլերում, մենք շատ կարճ ժամանակահատվածում, շատ հաճախ բուժման մեկ եղանակով հիմնականում հասնում ենք առողջացման։ Իսկ կաշխատի այն տարբերակը, որ լինի պարտադիր սկրինինգային գաղափար Հայաստանում, հնարավոր է այս տարբերակը աշխատի, որ մարդիկ դիմեն թվացյալ առողջ վիճակը։ Կան պետություններ, որոնք որ կիրառում են այդ տարբերակները, միգուցե որոշ օրգան համակարգերի առումով դրանք կկիրառվեն, բայց ես ավելի կուզեի, որ մարդիկ ուղղակի իրազեկված լինեն եւ այդ բաստողումը չանեն եւ այդ վստահությունը ունենան, որ ինչ որ մի բան հայտնաբերվելու պարագայում կա լուծում։ Պարոն Ծառուկյան, իսկ որքան հաճախ մարդը երբ իրեն առողջ է զգում, պիտի գնա ստուգման։ Հաշվի առնելով, որ կարող է նման խնդրի առաջ կանգնել։ Ինչ հաճախականությամբ մարդը պիտի ստուգումներ անցնի։ Գիտեք, ընդհանրապես այս դեպքում եւս տարբեր խմբեր կարելի է ձևավորել, օրինակ մարդիկ կան, ովքեր որ ունեն գենետիկական նախատրամադրվածություն։ Այս դեպքում ճիշտ կլինի, որ այդ ռիսկի գնահատումը անհատականացված լինի։ Բայց ընդհանուր եթե ասենք, հա, տարին մեկ անգամ հասանելի հետազոտությունները բավականին հավանականությունը կմեծացնեն ինչ որ խնդիր հայտնաբերվելու։ Ինչ որ հատուկ հետազոտություններ, թե համընդհանուր ինչ որ տարբեր օրգան համակարգերի համար տարբեր բուժական սխեմաներ կան եւ բժիշկները արդեն ընդհանրաբար այդ ուղղորդումները կանեն։ Այստեղ տեսեք, մենք խոսում ենք հետազոտություններից, բայց մեկ կարևոր է հանգամանք նշեմ, ամենից տեսանելին դա մաշկի չավրակ հիվանդություններն են։ Պատկերացրեք, մաշկի չավրակ հիվանդությունների դեպքում մենք եւս ունենում ենք բարձի թողի դեպքեր։ Որը որ տեսանելի է։ Ամենահաճախ անտեսվող ախտանշանները որոնք են այս բարագայում։ Այդպես տարբերակում անցկացնել երևի թե չանենք, հա, բայց յուրաքանչյուր օրգան համակարգի համար կան սպეციფიկ ախտանշաններ, որոնք որ ազդակ են գնալու եւ հետազոտվելու, բայց քանի որ մենք սկրինինգային հետազոտությունների մեջ դեռևս չենք կարողանում բոլորին ընդգրկել մարդկանց ոչ լրիվ դիմելիության հետ կապված, իմ խորհուրդը կլինի, որ ցանկացած գանգատի դեպքում եւ նույնիսկ առանց գանգատների կոնե տարին մեկ անգամ դիմել եւ անցնել բուժ հետազոտությունների շարք։ Պարոն Ծառուկյան, ուռուցքային բուժման իրական արժեքը Հայաստանում որքան է եւ ապահովագրությունը, որը հիմա ներդրված է, որքանով է ծածկում։ Խիստ տարբեր են կախված օրգան պատկանելիությունից, փուլից, բուժման ընտրված սխեմաներից, ընդհանրապես ամբողջ աշխարհում չավրակ հիվանդությունների բուժումը ինքը մատչելի չէ։ Ինչ ունենք մենք հայաստանյան իրականությունում։ Տեսեք, մինչ ապահովագրության ներդնելը քաղցկեղային հիվանդությունների վիրահատական բուժումը ինքը կատարվում էր անվճար հիմունքներով։ Ներկայումս ապահովագրության շրջանակներում այդ փաթեթը ավելի ընդլայնվել է եւ բացի չավրակ հիվանդության բուժումից արդեն ներառվել է նաեւ իրենց ուղեկցող ոչ չավրակ հիվանդությունների եւ մի շարք վերականգնողական, այդ ռեկոնստրուկտիվ վիրահատությունները նույնպես, այսինքն կարծեք թե վիրահատական առումով Հայաստանի Հանրապետությունը բավականին գովելի կարգավիճակում է։ Այսինքն պարզեցնենք, եթե բժիշկը տալիս է ցուցում վիրահատության, պետությունը ծածկում է ծախսը։ Այո, հիմնականում այո։ Ճառագայթային բուժման առումով մինչ համընդհանուր ապահովագրության ներդնումը նորագույն սարքավորումներով ճառագայթային բուժումը կատարվում էր համավճարի սկզբունքներով։ Կես-կես պետությունը եւ բուժառումը։ Այո, ներկայումս այն անձիկ, ովքեր որ ներառված են ապահովագրության փաթեթում, իրենց համար այդ բուժումը մինչև 24 սեանս
կատարվում է արդեն այդ հիմնադրամի միջոցներով, այսինքն մարդկանց կողմից վճարման հարցեր չկան։ Իսկ այդ նորագույն սարքավորումներով բուժումը իրենք միջազգային ստանդարտներով սարքավորումներ են, որով որ համալրված է ռուսկաբանության ազգային կենտրոնը, եւ իրենք ինչ հնարավորություն են տալիս, որ այդ ռուսկի համար ոչ կենսունակ դոզա մենք կարողանում ենք ստեղծել հենց ընտրողական այդ ռուսկի շրջանում առանց վնասելու կամ գոնե քիչ վնասելով շրջակա հյուսվածքները։ Մարդկանց հիվանդների մեծամասնության պարագայում կարծեք թե այդ 24 սեանսը լինում է բավարար։ Քիմիոթերապիայի առումով, տեսեք, նախկինում քաղցկեղ հիվանդության դեպքում այդ փաթեթը լիմիտավորված էր, այսինքն յուրաքանչյուր անձ կարող էր ճավրակ հիվանդության դեպքում, այո, կարող էր ստանալ շուրջ 10 անվանումով քիմիոպրեպարատներ եւ լիմիտավորված էր մինչեւ տարեկան 150,000 դրամի սահմաններում, իսկ եթե ունեն սոցխումբ, ապա այդ թիվը հասնում էր մինչեւ 300,000 դրամ է։ Իսկ ապավագրության շրջանակը այդ հնարավորությունները ընդլայնեց, այսինքն քիմիոպրեպարատների տեսականին ավելացավ մոտ 2-3 անգամ եւ այդ լիմիտը նույնպես ընդլայնվեց եւ ներկայումս կազմում է 1,200,000 դրամ։ Բայց դա բավարար է։ Բավարար է կախված հիվանդության տեսակից եւ խմբից, այո, կան նաեւ այլ պրեպարատներ, դրանք իմունոպրեպարատներն են եւ տարկետ, այսինքն թիրախային պրեպարատների մի մասը, որոնք որ ընդգրկված չեն այս ապավագրական փաթեթի շրջանակներում եւ սակայն տեսնելով մեր առողջապահական համակարգի այս զարգացման տեմպը եւ այն ուշադրությունը, ինչ որ դարձված է ռուսկային հիվանդությունների բուժման մարտավարությունով, ես լիահույս եմ, որ տարեստարի այդ փաթեթը կընդլայնվի եւ նաեւ իմունոպրեպարատները կսկսեն ընդգրկվել այդ փաթեթում։ Ամփոփում ենք զրույցը, պարոն Ծառուկյան, հաշվի առնելով, որ դեղամիջոցները բազմազան են ու ընտրությունը շատ մեծ է, հիմնականում ինչ սկզբունքներով է ընտրությունը կատարվում եւ արդյոք դրանք ճշգրիտ ու թիրախավորված են։ Տեսեք, զարգացումները այնպիսին են, որ եթե օրինակ մենք 20 տարի առաջ որևէ օրգանիկ քաղցկեղը դիտարկում էինք որպես մեկ հիվանդություն եւ տարբերությունը միայն փուլերի մեջ էր, ներկայումս արդեն այս իմունոհիստոքիմիական հետազոտություններ, մոլեկուլար գենետիկական հետազոտությունների շնորհիվ արդեն բազմաթիվ խմբեր են ձևավորվում եւ ինչպես նշեցի, այդ միջազգային ուղեցույցների համապատասխան ընտրվում է լավագույն սխեման, որը որ ավելի քիչ վնասակար է եւ ավելի մեծ ակնկալիքներ մենք ունենք բուժման։ Այսինքն բուժումը ավելի պերսոնալիզացված է, այսինքն ավելի անհատականացված, այո, սխեմաներ են ընտրվում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Զրուցակիցս Ֆանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի տնօրեն Կարեն Ծառուկյանն էր։ Կհանդիպենք։